Ժայռ այս 6 շքեղ ամենագնացներից մեկը եւ դրամական մրցանակներ։ Աջարաբեթ.ge Բարև ձեզ 24 TV-ի ուղիղ եթերում ենք։ Այսօր խոսելու ենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործից, Ռոբերտ Քոչարյանի պաշտպան փաստաբան Արամ Օրբելյանի հետ։ Արամ Օրբելյան, բարև ձեզ։ Բարև երեկո։ Շնորհակալություն հրավերն ընդունելու։ Շնորհակալություն հրավերի համար։ Ընդհանուր առմամբ, հա, որ փուլում է գտնվում գործը եւ ինչպես կգնահատեք առասարակ դատավարությունը։ Գործը դատական քննության փուլում է, այս փուլը կոչվում է միջնորդությունների հարուցման փուլ։ Մենք քննարկում ենք ընթացիկ հերթով միջնորդությունները։ Մի քանի միջնորդություններ կախված ազատության հետ քննարկվել են առաջինացյալի դատարանում, հիմա դրանք բողոքարկման փուլում են։ Մա վերջին նիստի ժամանակ պաշտպան Կարեն Մերլունյանը ներկայացրեց գործը կարճելու միջնորդություն, քրեական հետապնդում են դադարեցնելու։ Մի քանի հատ միջնորդություն էլ կար, դատարանը որոշում ընդունեց այդ միջնորդությունները քննել միասին, կամ ավելի ճիշտ հերթով քննել, բայց մեկ ակտով անդրադառնալ բոլոր միջնորդություններին, կամ մի քանի ակտով, բայց միաժամանակ, ամսին 5 շարունակվի այդտեղից, որովհետև չավարտվեց, ներկայացրեց պաշտպանը, հետո ներկայացրեց դատախազությունների դիրքորոշումը եւ մեղադրական կողմը, բայց մնացած միջնորդություններին չանդրադարձանք։ Պատրաստվում է եւս մեկ միջնորդություն ազատության հետ կապված առնվազն այս փուլում անձնական երաշխավորության հետ կապված դետալները դեռևս վերջնականացվում են, չեմ կարող ասել, որ ամսաթվին պատրաստ կլինենք դա ներկայացնել։ Ընթացիկ բազմաթիվ այն հարցեր կան, որ պետք է քննվի տեսակցությունների հաշվի կալանքի եւ մի շարք այլ հարցերի հետ կապված։ Մի շարք հարցեր կան, որոնք դատական ախտերով արդեն հաստատվել են, իրավունքի խախտումները, օրինակ պարոն Քոչարյանի հաշիմների վրա առանց ամանապակման կալանք դնելու հանգամանքը, բայց քանի որ գործը դատական քննության փուլում է, գործը քննող դատավորը պետք է որոշում կայացնի այդ հաշիմների, օրինակ, արգելապակման կամ ազատման հետ կապված տեսակցության հարցերը, որը մեր կարծիքով պարտադիր չէ նիստով քննարկել հավելյալ ամանապակում։ Ընդհանրապես մենք ընտրել ենք հաստատի, որ չկա տեսակցության արգել քթողների հետ, առնվազն աղջիկ քթողների հետ, դատարանը որոշել է դրանք քննել նիստերով, այսինքն մի շարք հարցեր կան, որոնք դեռևս քննվելու են։ Այդ մայս փուլում է գործը, այսինքն դա դատական քննության փուլ է, բայց դատական քննության առաջին կամ ղախված ոնց կհաշվենք երկրորդ փուլը։ Վերանշված հարցերը ամսի 9-ին են քննարկվել։ Ամսի 9-ին շարունակվելու են։ Մի մասը արդեն քննարկվել է, մի մասը, ինչպես նշեցի, վերջին դատական այս տարվա վերջին դատական լիստի ժամանակ քննարկվեց, ամսի 9-ին կշարունակվի, եւ այս հարցերը ամսի 9-ին, եթե կավարտենք, 9-ին կավարտենք, եթե չէ, հաջորդ նիստը երբ որ կլինի։ Պարոն Օրբելյան, տեսեք, մեղադրող կողմը նշում է, որ դու պաշտպանական թիմը իր միջնորդություններով փորձ է անում ձգձգել այ դատական process-ը։ Ձեր կարծիքը ինչու է։ Իրավունքն է, ցանկանա մտածի, երազի, ընդհանրի, չգիտեմ, հա, ինչ անի։ Հիմա բերեք մեթ օբյեկտիվորեն նայենք, ինչ ենք մենք անում, ինչ չենք անում։ Կամ ինչ է ցանկանում, հա, ասենք, մեղադրական կողմը։ Մեղադրական կողմը կամ մեղադրական կողմը չէ իրականում։ Այն անձին, ովքեր կառավարական են, որտեւ դատախազությունը ուղղակիորեն նման բնդում չի արել, բացառությամբ 1-2 էպիզոդի, որը տեխնիկական են, ասում են, այո, ձգձգում են։ Հիմնականում դա մի շարք պատգամավորներ կամ տուժողների ներկայացուցիչների մոտից է այդ, կամ տուժողների իրավաճորդների ներկայացուցիչներից է դա լսվում։ Ասում են, թող նստի պարոն Քոչարյանը 5-6 տարի, մենք գործը գնա, ինչեք ուզում ինքը ազատել։ Հիմա բերեք օբյեկտիվորեն նայենք, ինչ պետք է անենք, ասենք, հա, լավ, պարոն Քոչարյանը թող մնա անազատության մեջ, մենք հանգիստ թող գործ քննենք, այնտեղ 850 վկա լսենք, կամ նույն բանը կրկնեն, մի բան, որը պետք է չի ապացուցել, ինչի հետ մենք երբեք չենք այդ պայքարել կամ պայքարել, որտեղ ոչ մի բան չի ապացուցում այդ վկաների ամբողջականությունը, ինչա թե ինչ որ մարդիկ գտնում են, որ մենք պետք է միջնորդություն չբերենք ազատության։ Ես մի քանի անգամ ասել եմ ու կրկնեմ, մենք բերելու ենք ազատության հետ կապված բոլոր միջնորդությունները, ինչը թույլատրված է օրենքով, ու դա որևէ մեկը չի կարող ասել ձգձգել։ Այսօր հենց մեկ այլ ձեր գործընկերներից մեկի մոտ ինտերվյուում, խնդիր չկա, դատախազությանը տեղավորենք կենտրոն քրեակատարողական հիմնարկում, որ հանգիստ պատրաստվեն դատական նիստերին, հանգարող չլինի, պարոն Քոչարյանը լինի տանը, խոսք եմ տալիս, մի հատ էլ ազատության հետ կապված միջնորդություն չբերեմ։ Իրավահաջորդի պաշտպան կլինի, մեղադրող կողմ կլինի պարոն Օրբելյան, տեսեք, ինձ հիմնական փաստարկը ժամերով հետևել ենք, հերարցակել ենք, լսել ենք, գործի վրա պարոն Քոչարյանի մեծ հնարավորությունների ազդեցությունն է։ Հիմա հետ գանք։ Ազդեցությունը շատ տես տեսական կարող է ազդել, կարող է ազդել։ Երբ որ 120 օրից ավել գումարային եղել է ազատության մեջ գործի քննության փուլում, այն փուլում, երբ որ ազդեցությունը շատ ավելի հավանական եւ ավելի ազդեցիկ է, դատախազությունը եւ քննիչները գտել են եւ պնդել են դատական նիստերի ժամանակ, որ այո, որևէ փաստ չկա, որ փորձ եղածը լինի անել։ Ավելին,
Այդ վերջին ձայնագրությունը, որը որպես հակառակի ապացույց էին ուզում ներկայացնել, այս նիստից անմիջապես առաջ հերթական ճնշում է դատարանների նկատմամբ։ Իրականում ապացուցում է, որ պարոն Քոչարյանը պիտի լինի ազատության մեջ։ Եթե բազմաթիվ ֆիլմեր տեսած կլինեք, վկայի պաշտպանության մեխանիզմներ, ամերիկյան ֆիլմերում արդեն բարբերաբար լինում, այսինքն անձը չպետք է գտնվի կալանքի տակ, ինչ-ի թե ենթադրում ենք, որ ինքը կարող է ինչ-որ վկայի համոզի։ Խնդրեմ, վկաների անվտանգությունը ապահովեք, ինչպես ենթադրվում է, որ կատարել եք այս դեպքում, չգիտեմ ումից, բայց ամեն դեպքում սա բեմակամանացում էր, թե ռեալ դեպքեր, թե ինչ էր եղել, սա ցույց է տալիս ոչ միայն տեսական, այլ նաև գործնական մեխանիզմ ունենք ապահովելու վկաների վրա ազդեցության բացակայությունը։ Ցանկալի կլինի, որ չսպասեն մի քանի ամիս վերջում, այլ միանգամից ներգործեն եւ ցանկացած անձով որ փորձ կկատարի վկաների վրա ներգործելու որևէ ձեւ, որևէ կողմից կապ չունի, ինչ որ մի ցուցմունք փոխի կամ չփոխի, բոլորը պետք է ենթարկվեն համապատասխան պատասխանատվության միջոցների, բայց դա որևէ կերպ չպետք է մեկնաբանվի, որ պարոն Քոչարյանը պետք է գտնվի անազատության մեջ։ Պարոն Քոչարյանը պիտի գտնվի ազատության մեջ, քանի որ մի շարք պարամետրեր կա։ Գործը ըստ քննիչների, ըստ դատախազության բացահայտված է, գործը ապացույցները հավաքագրված են, այլ ուրիշ ապացույց չկա, դրանք են, ու դրանք դեպոնացված են դատարանում։ Այսինքն էլ գործի բացահայտման խոչընդոտ չկա, ընդամենը մնում է բնականոն քննության ընթացքը։ Եթե մենք ամենաակտիվ, ամենարիսկային փուլում ունենք, ընդունում է դիմացի կողմը, որ չի եղել ազդեցություն, կրկնում եմ, իրավագիտության մեջ ընդունված ստանդարտն է, որ գործի քննության ամենասկիզբը ամենամեծ ռիսկն է, եւ գործի քննության ընթացքում այդ ռիսկը նվազում է, եւ գործի դատարան դեպոնացվելուց հետո համարը զրոյացվում է, այսինքն նա դատարանն է, հենց նույն Աննա Դանիբեկյանն է հաստատել, որ ճիշտ է նվազած, բայց մի քիչ մնացել է խոշնդոտելու ռիսկ։ Այդ դեպքում ինչու է մերժվում ձեր միջնակցությունը։ Մեր կարծիքով մասնավորապես գրավի հետ կապված, որովհետև դրա նախադեպը շատ է նոր Հայաստան։ Մեր կարծիքով մի քանի պարամետր կա այստեղ, մեր ամենաառաջին կետը դա դատական իշխանության նկատմամբ աննախադեպ ճնշումներն են, հենց Խորբեր Քոչարյանի գործի հետ կապված։ Մենք երբ որ մի քանի անգամ բարձրաձայնել ենք քաղբանտարկյալ եզրույթը կամ կոնվենցիայի 18-րդ թվականի խախտումները, միշտ ասում են, մեղադրում են ինչ-որտեղ, որ քաղաքականանում են, չեն քաղաքականանում, սա մաքուր իրավական կատեգորիայի մասին է խոսքը։ Այս վերջերս էլի բրիֆինգներից մեկի ժամանակ ասին, դատարանին ճնշել են, թե չէ, խոսքը գնում էր, երբ որ դատավոր ինքնաբացարք այդպես ասի, դատական համակարգին ճնշում են, ճնշել են ու այս գործով շարունակում են ճնշել, ամենավերջին ճնշման էպի բանը, ասենց տիպիկ արտահայտությունը եղել այն, երբ որ մեկ օր առաջ երեկոյան դատարանի կողմից որոշում կայացնելուց առաջ գնում այդ ռոլիկը, որը ակնհայտորեն նոր չի բացահայտվել, ակնհայտորեն կիսաբեմականացված ինչ որ տարերով, այսինքն որ անձի մոտ կատարվել են ինչ որ նկարահանում տեսել են, հա, բան նախորդ օրը ժամը կարող ես խալ ասեմ 8-ին կամ 9-ին ինչ որ այդ կողմերը հրապարակում է, ու կարող է 7-ին, հա, ասենք ինչ որ ռոլիկ, կրկնում եմ, մի տեսաձայնագրություն, որը տեղի ունեցել ակնհայտորեն ոչ այդ օրը, իսկին դա եղել է պատրաստված, կար մեկ օր ուշ եթե դա լիներ, կարծում եմ որևէ ազդեցություն չեր ունենա ոստիկանության գործունեության ճիշտ ուսաբանման վրա։ Հետ կամ հիմա սա դատական ճնշումներն են, մեկ ասում է ճնշել են, թե չէ, ես չգիտեմ ինչ որ կոնկրետ դատավորի զանգել են, թե չէ, կա զրույցներ, բայց ես որպես իրավական համակարգը ընկալող այդ նոմա մոտեցում ունեցող անձ, քանի չունեմ ապացույց, չեմ կարող որևէ մեկի անունը կտալ, կրկնեմ, այսինքն ապացույց գոնե ինչ որ տես առարկայական, որտեղ զրույցներ կա բոլորի մասին, ամեն ինչի մասին, ներառել որ պարոն Քոչարյանը ազդելու է։ Հիմա երբ որ մենք խոսում ենք փաստերով, հետեւյալն է խնդիրը, որ մենք տեսնում ենք հրապարակավ միտինգի ժամանակ դատավորներին մեղադրում են, որ իրենք գործում են իրենց դեմ, մենք տեսնում ենք, որ սահմանադրական դատարանը ընդունում է որոշում, դրան հաջորդում է ազգային ժողովում քննարկում, որ մենք պիտի դեռ քննարկենք այս որոշումը, սահմանադրական դատարանի կամ որևէ այլ դատարանի որոշումը չպետք է քննարկվի, պետք է ընդունվի եւ կատարվի, ուրիշ հարց չկա, եթե համաձայն չենք, եթե կա բողոքարկման հնարավորություն, բողոքարկվի։ Մենք տեսնում ենք պարոն Ազարյանի կողմից այն ամենասկզբում որոշում կայացնելուց հետո իր նկատմամբ հետապնդումը, Դավիթ Գրիգորյանի դեպքում որոշում է կայացում, որից հետո քրեական գործ են հարուցում մի հանգամանքով, որը մի 5 ամիս առաջ այս նույն հանգամանքներով մերժվել էր գործի հարուցումը, այսինքն մենք տեսնում ենք ակնհայտ որեն ուղղված գործընթաց։ Մենք տեսնում ենք սահմանադրական դատարանի մասով այս նոր օրենքի ընդունումը կեսաթոշակների հետ կապված, հա, վաղաժամքի կեսաթոշակի հետ կապված, այդ ինչ որ իդեա ֆիքսո, որ պետք է սա դեմ փոխենք, որը ակնհայտորեն չի բխում սահմանադրությունից։ Այսինքն այս բոլորը ուղղակի ապացույցներ են, կամ մի մասը ուղղակի, մի մասը անուղղակի ապացույցներ են դատարանների վրա ճնշումների, չմոռանանք,
հայտնի գաղտնալուծումները։ Այդ մեկը ամենաուղագին է, որտեղ մնացածը մոտավորապես հայկական ավանդույթով կուշկեզ եմ ասում կուլադու լսի սկզբունքով է, այդ մեկում ուղագիորեն դատավորին ասեցի, ուզես չուզես կալանքը պիտի տես։ Պարոն Նորբելյան, տեսեք, իշխանության ներկայացուցիչներից մարդիկ կան, ովքեր բացահայտ ասում են, որ Քոչարյանը վախենում է բուն դատավարության սկսումից, որովհետև վստահ է, որ պարտվելու է։ Դրա համար են պաշտպանական թիմի կողմից միջնորդությունները, ձգձգումները, անուղակի եւ ուղակի տարբեր ճնշումները եւ այլն եւ այլն։ Ուրեմն ամբողջ դատավարության ընթացքում ես մի անգամ չեմ տեսել, որ մեղադրող կողմը խնդրի ինչ-որ բան արագացնել։ Ուրեմն մենք մի քանի անգամ ամբողջ էպիզոդներով խնդրել են գործընթաց արագացնել։ Երբ որ Դավիթ Գրիգորյանին գնաց արձակուրդ, գործ վերակնիչ դատարանում էր, թղթերը չէր ուղարկում առաջին ազգային գրավը քննելու, ոչ մեկ չասեց, էլի մի քիչ արագացրեք, այս հարցը քննենք, որ հետո նոր դատավոր նշանակվի, այս հարցին էլ չանդրադառնանք։ Երբ որ Աննա Դանիբեկյանը նշանակվեց, նիշ չէր նշանակում ահագին երկար միջամակագրման գործընթաց, թղթեր ուղարկել, ոչ մեկ չասեց, բայց գործընթացը արագացնենք։ Երբ որ Աննա Դանիբեկյանը նշեց, որ ինքը գնում է արձակուրդ, մենք խնդրեցինք մինիստրը անենք, որ նոր տարուց առաջ այդ մի հատ հարցել փակած լինենք, ոչ մեկ էլի չասեց, բերեք միանանք ձեր միջնորդությանը։ Այսինքն մեղադրելու առումով դիմացի կողմը լավ մեղադրում է։ Հենց որ գալիս է գործողությունների շարք, իրենք ինչ են ասում, ասում են անգործ։ Բառացի ասում եմ, ասում անգործ նստեք, ոչ մի բան մի ասեք, մենք խոսենք, մարդուն դատենք, դուք էլ գնացեք, ասեք, վա ինչ լավա կներեք, չստացվես, չէ՞։ Այստեղ շատ կարևոր է, որ շատ հստակ հասկանանք, որ մենք մեր գործը անելու ենք պրոֆեսիոնալ։ Եվ սա ոչ թե ձևական, ձև ենք անում, թե պաշտպանում ենք, ասեն ձև անենք, կնանք, բայց ինչա չստացվի։ Չէ, մենք մեր մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում տեղի ունենալու ամբողջ ցավալով, ինչպես փորձ, ինչպես արել ենք մենք նախկին իշխանությունների ժամանակ, նախկին ժամանակ ես չէի կարող անել, սովորում էի, բայց իրավապաշտպաններն ու իրավաբանները կատարել են իրենց գործը։ Հետո կներեք այս մասը, հիմա նայեք, երբ որ մենք տեսնում ենք փաստերով, այն պահին, երբ որ գործը կասեցվում է երկար ժամանակներով, ոչ մեկ չի ասում, էլի գործը առաջ տանենք, արագացնենք, մենք միշտ նշանակենք։ Հենց որ գործը քննվում է, մենք բարձրաձայնում ենք պարոն Քոչարյանի ազատության հարցը, հենց որ մի քիչ ռիսկ է առաջանում, որ կարող է գործընթացը կոնտրոլից պայմանական ասենք դուրս գա, այնպես հայտնվում են նման ռոլիկներ, հայտնվում են արտահայտություններ, ձևակերպումներ, ակնհայտ խախտվում է պարոն Քոչարյանի ամեղության կանխավարկածը, ընդ որում միայն պարոն Քոչարյանի մասով չի, մի շարք այլ հանգամանքներ էլ գործեր էլ կան, որոնցով գնում այն մասում կալանքը կիրառվում է մասում, չէ, բայց մենք տեսնում ենք ձևակերպումների ես այդ հատվածով նմանական նմանություններ։ Կալանքի հարցը ակնհայտ է, որ պարոն Քոչարյանի նկատմամբ նաև քտրական վերաբերմունք կա բոլորի համար, այսինքն պարտադիր պետք է կալանավորվաս։ Պարոն Նորբելյան, բայց կներեք, նույն падգամավորներից մեկը նույնիսկ մեր եթերում ասաց, որ Քոչարյանը ազդեցիկ անձնավորություն է։ Ճիշտ է։ Եվ որևէ մեկը չի կարող երաշխավորել նրա ազատության պարագայում գործի վրա ազդեցություն։ Պետք չի երաշխավորել, հենց այդ է ամբողջ խնդիրը։ Նայեք, այստեղ թե սա միակ լուծումը չէ, ես բարձրաձայն մտածում եմ ուղղակի։ Պատասխանը իհարկե ոչ։ Եթե մենք նայենք համաշխարհային փորձը, ուղղակի ամբողջական շատ ավելի ազդեցիկ մարդիկ համաշխարհային մակարդակով եմ ասում, գործերի քննության ժամանակ եղել են ազատության մեջ։ Պետությունը չի կարող իր անկարողությունը ենթադրյալ, որի միջոցով համաձայն չեմ, հենց ռոլիկը ցույց տվեց, որ ինչի համաձայն չեմ։ Իր ենթադրյալ անկարողության պատճառով ասի քեզ կալանավորելու են, որովհետև գիտես ինչ, ես վախենում եմ, որ ես չեմ կարող անել պետությունը։ Պետությունը շատ պարզ։ Տիկնաբանել վարձեր եւ քոչ։ Այո, Քոչարյանին չէ, վկաներին։ Ավելի մենք բարձրաձայնել ենք, որ պարոն Քոչարյան վկայի պարոն։ Այո, եթե 2000-ը լինի 2000 վկայի, եթե մենք կարողանում ենք ուրեմն փողերը ծախսել այլ եղանակներով, եթե մենք կարողանում ենք պետական բյուջեի գործընթացը, այսինքն ծախսել օրինակա ինքնաթիռ առնելու նման ծախսերի համար, նման կարևորագույն գործի բնականոն ընթացքը ապահովելու համար հաստատ կարող ենք, բայց դա է տես ծայրահեղ տարբերակներ։ Մենք բազմաթիվ անգամ ներկայացրել ենք, որ պարոն Քոչարյանը տենից չի կարողանում դուրս գա առանց իր անվտանգության ծառայության։ Այն վերջերս լրիվ ուրիշ կոնտեքստում վարչապետն էր այդ խնդիրը, իր աղջիկը հետ կապված հարցում, չէ՞, փախանք, չփախանք։ Պարոն Քոչարյանը որպես նախկին նախագահ, նաև պարոն Լևոն Տեր-Պետրոսյանը, պարոն Սերժ Սարգսյանը, բոլոր նախկին նախագահներն էլ ունեն պետական անվտանգություն։ Մարտի 1-ի վրա օրենքի պահանջ է։ Չեմ ասում վատա կամ լավա, ֆիքսում եմ։ Նույն հիշում եք մարտի 1-ին պարոն Տեր-Պետրոսյան ասել էր, տնային կալանք են դրել, այսինքն ակնհայտ է, որ նախկին նախագահների տեղաշարժը, հանդիպումները, չգիտեմ, ինչ որտեղ գնաց, եկավ, բոլորը ֆիքսվում են։ Ուզում եմ ֆիքսեմ դա, այսինքն հասա խոսքը չի գնում, որ մի մարդ այն կտենց բան կանի, պատով կթռնի, կգնան դեմ արքա պետք է։ Դրանք ինստիտուտներ են, դրա մասին չի խոսքը։ Հիմա նախագահը ոչ թե անձ է, այլ նախագահ ինքը ինստիտուտ է։ Հիմա հետեւյալն է, եթե ինքը ազատության մեջ է, անձ հա, Ռոբերտ Քոչարյան, ինքը մեկը, որ ազգային անվտանգության ծառայության
կողմից անվտանգության ապահովման գործընթացների շրջանակներում էլի վերահսկվում է։ Իր անվտանգությունն են ապահովում, բայց էլի վերահսկվում է։ Ուզում եմ այստեղ շատ կարևոր է, այսինքն այստեղ մենք ցենց տեսականորեն կարող է պատահի ինչ-որ մի բան, չէ՞, նախդը կա, չի եղել, մարդը 120 օր եղել է դրսում, որևէ մեկի վրա ազդելու փորձ չկա։ Կրկնեմ, այդ մի քանի անգամ էլ ֆիքսել եմ, որ ՎԿ-ի ցուցմունքները եւ մնացած ապացույցները իական չեն, որովհետեւ մեկ կարևոր կենտրոնական հարցը մնում է՝ ի՞նչ է փորձում ապացույցի դատախազությունը։ Բայց ոչ թե որ տապալվել է սահմանադրական կարգ, որտեւ ոչ մեկը հերոստատիտողներից ոչ մեկ չի կարող ասի, ի՞նչ է նշանակում տապալվել է սահմանադրական կարգ։ Պետք է լինի գործողություններ։ Եթե ուզում է ապացուցի, որ ամսի 1-ի հրամանագիրը պարոն Քոչարյանն է ստորագրել, արտակարգ դրություն մտցնել, ու դրա մեջ կասկած չկա, պարոն Քոչարյանն ասում է, հա, ես ստորագրել եմ, որտեղ երևում է, որ ինքն է ստորագրել, երբեք չի երկել։ Եթե ուզում են ապացուցել, որ ամսի 23-ի խորհրդակցությունը պարոն Քոչարյանն է վարել, պետք չի 850 վկա լսել։ Հ1-ի բանկը, հա, ձայնագրություններ կա այդ օրը, նորությունները որտեղ եղել է, որտեղ երևում է, որ ինքն է վարել։ Ու ինքն էլ չի հերքում, որ ինքն է վարել։ Ու եւ նմանատիպ մի շարք հանգամանքներ, երբ որ մենք նայում ենք, որտեղ կաշարքի հարցը հիմա չի քննարկվում, որտեղ հիմնավոր կասկած նույնիսկ չի գտնվել այդ հատվածի մեջ, հա, դատավորների մեծամասնության կողմից, չեմ ասում լուրջ կասկած, հիմնավոր կասկածից վեր, ընդհանրապես հիմնավոր կասկածի մակարդակում չի գտնվել։ Հիմա հետ գալով հարցին, բայց ամենակարևոր խնդիրը մի քիչ այլն է։ Դատավորը, երբ որ կալանքի ժամանակ գրավ չի կիրառում, ինքը չի ասում, որ ես գնահատեցի, ռիսկերը մեծ են, դերևս շարունակում եմ մեծ լինել, որտեղ ինքը ակնհայտորեն ապօրինիկն է եվրոպական դատարան պրակտիկան եւ մեր վճռաբեկ դատարանի պրակտիկան ուղիղ ասում է, դեպոնացման պահին ռիսկ եթե կա, ուրեմն նվազագույնն է։ Ինքը ասում է, այ օրենքը թույլ չի տալիս։ Եվ ասենք շատ լավ, օրենքը թույլ չի տալիս, որտեղ քրեական դատավարության օրենսգրքի տեքստի տենց վերլուծությունից թվում է, թե գրավը կարա կիրառվի մենակ այդ խուսափելու դեպքում։ Լավ, այդ ամենի չի դատարանը չի հասկանում։ Հասկանում է։ Հասկանում է, բայց կրկնում եմ, հսա մենք ճնշումների այս էլեմենտը, որ մենք տեսնում ենք, այսինքն պարոն Ազարյանը ամենաբարձր ռեյտինգ ունեցող դատավորներից մեկը, վերաքննիչ դատարանում որոշում ընդունեց, վերցրեց իր վերապատասխանատվություն, գործը քննեց եւ տվեց, ու այն ժամանակ կալանքը վերացրեց։ Ուրեմն տվեց, կարող համաձայն լինենք որոշման հետ, կարող համաձայն չլինենք, համաձայն չենք, բողոքարկում ենք, ինչը տեղի ունեցավ։ Վիճրաբեկ դատարան այլ որոշում տվեց։ Մենք էլ դրա հետ համաձայն չենք, որովհետեւ այդ մեկնաբանության արդյունքում սահմանադրականության դուք հիմա ինչ հակնարկում եք, որ դատական իշխանությունները անկախ չեն պարոն։ Դատական իշխանությունների նկատմամբ տեղի ունենում հսկայական ճնշում։ Եվ հատուկ Քոչարյանի գործով։ Քոչարյանի գործով առնվազն։ Ես ձեզ ավելին ասեմ, ցավոք սրտի վերջին 1 տարում իմ փաստաբանական պրակտիկայում ես արդեն ավելի ու ավելի եմ հանդիպում մասնավոր վեճերի կողմերի, ովքեր տարակուսանքով են մոտենում դատարանների անկախությանը, եթե ներ ինչ-որ պետական մասնակցության վեճ կարա լինի։ Եթե այսինքն առաջ մենք ես շատ շուտ եմ ասում 2008-9 ասում էին դե հարկայինի գործերով անհնար է հաղթել, փորձ ու ճիշտ ես չէ, լավ էլ հնարավոր է, լավ էլ մեծ գումարներով հնարավոր է հաղթել, եթե իրավաչափ են պահանջները։ Եվ պետությունը այստեղ արդեն ավելի ողջամիտ մոտեցում է, դուք չեր խառնվում, հա, կամ առնվազն վարչական արդարադատության զարգացման ֆոնի վրա չեր կարողանում խառնվել, որովհետև ԵԱԿ-ն ռեսուրսներ այն ներդրվել վարչական դատարանների եւ վարչական իրավունքի կայացման վրա։ Հիմա այս պահին ես այն օրը արդեն մի հատ քննարկում ունեմ մասնավոր վեճ, ոչ քրեական, ոչ քաղաքական, ընդհանրապես ինչ որ գործը, որի մի կողմը պետությունն է, ասում ենք, հայ այսա կարանք, տեսնում ենք, որ հիմքեր կա, եթե այս խախտումները չվերացվեն, կարան գնանք դատարան, ասում ենք, հա, բայց գնանք դատարան, ինչ վարչապետը ոնց որոշի տենց արնելու։ Ու կամ մոտավորապես ծառացի չեմ ցիտում, բայց գաղափարը այդ է, կարող է մի քիչ ավելի կոշտ, մի քիչ ավելի փափուկ ուշեցրած լինի։ Դա ուղղակիորեն նշանակում է, որ վստահությունը դատական համակարգի նկատմամբ սկսել է իջնել։ Դե հիմա մի օքել կարող է այդպեսի կարծիք ունենալ, դա չի նշանակում, որ լայն հասարակական ուրեմն դիժգորոշում է։ Պարոն Օրբելյան, անցնենք առաջ։ Կներեք մի բայցով։ Կարևոր չի այն մարդկանց կարծիքը դատարանների նկատմամբ, ովքեր իրավական վեճեր չունեն։ Այսինքն ամենակարևորը համակարգի նկատմամբ վստահությունը այն անձանցն է, ովքեր պոտենցիալ պետք է օգտվեն։ Ցանկացած մարդ կարող է օգտվելու կարիք ունենա, չեմ ասում մարդկա, որ կա, բայց եթե այդ պահին դու կարիք չունես օգտվելու դատարաններից, դու վստահում կամ չես վստահում, այդ ցանկությունը չափանիշային չի, այսինքն երբ որ դատարանների վստահությունն են գնահատում համաշխարհային
տարբեր մոդելների դեպքում միշտ գնահատվում է պոտենցիալ կամ արկա օգտվողների վստահության մակարդակը, այլ ոչ թե տեսական քաղաքացու, որտեղ տեսական քաղաքացին երբ որ մենք իրան հարցնում ենք, ինքը եթե դատարանում չի եղել, չի պլանավորում լինի, գործ ունի, իր գիտելիքները բավականին սահմանափակ են եւ սահմանափակում են ԼՄ-ների ինֆորմացիա։ Գանք գործին, հա, ձեր վելուցությունը, որ իմի եմ բերում, տպավորություն է, որ այսինքն որևէ կերպ հնարավոր չէ ստանալ ունենալ ցանկալի արդյունք։ Հետևաբար ցանկալի, այսինքն միջնորդությունների ակնկալի ունենալ կամ ազատության առնվազն դատարանության ընթացքում տեսնել ուրեմն ձեր պաշտպանյալին, եւ որն է հույսը, պարոն Քոչարյանի կամ ձեր։ Հետևյալն է, մեխանիկ է։ Ես հիշեցնեմ ձեզ, կներեք, ՄԵԴ-ը, հա, ՄԵԴ-ը ամիսից ավել առաջ կարծես թե վարույթ ընդունեց Քոչարյանի գործը, հիմա ի՞նչ նորություն կա եւ այս մասով։ Նայեք, հետևյալն է, անկախ նրանից մենք կոնկրետ դատավորի ինչքան ենք վստահում, ինչքան չենք վստահում, որպես փաստաբան, եթե մենք աշխատում ենք, այսինքն կա տարբերակը փաստաբանական թիմը ուղղակի մեր դեպքի մասին չէ, չի աշխատում, ասում ենք որտեղ անիմաստ է ինչ որ բան անել, ոչ իրավական գործընթաց ենք սկսում, ինչ որ նախկինում բազմաթիվ դեպքեր եղել է, որ ոչ թե փաստաբանական թիմեր են աշխատել, այլ կիսակաղակական, կիսա հասարակական process-ի են փորձել վերածել դատական գործընթացը։ Հիմա երբ որ մենք համոզված ենք, որ դատական գործը պարոնակական առումով մենք ճիշտ ենք, մեր կողմը ճիշտ է, առնվազն այս դատական գործը ես գլոբալ ոչ մի քաղաքական գնահատականի խնդիր չունեմ, մենք պետք է իրավական գործընթաց իրականացնենք առնվազն նույն միջի հասնելու համար։ Դեռ էլ եք 6-ը դիմում եք ուղարկել։ Ոչ, չէ, 10-ը դիմում կա, այս պահին 9-ը դիմում կա, հետևյալն է խնդիրը, մենք դել կներկայացնեմ։ Նայեք, շատ կարևոր մի հատ հանգամանք։ Մեր միջնորդությունները, ինչ որ ներկայացրել են գրավ, կալանք եւ այլն, ոչ մեկը մյուսի կրկնություն չի։ Չկա որ մի շաբաթ հետո գանք նույն բանը ասենք, ասենք, վայ մի հատ էլի մի հատ նայեք այս խնդիրը։ Դա կարա լինի մի քանի ամիսը մեկ, մենք գանք ասենք, մա վերանայեք, կարող է փոխվել է պայմանները, կարող է ամեն դեպքում պետք է ազատ արձակվի։ Մենք մեր բոլոր ներկայացված միջնորդությունները մեկը մյուսից էականորեն տարբերվում են։ Մեկ եղել էր ՍԴ որոշման հիմքով, որտեղ 35 հոդվածը հակասահմանադրական էր։ Մյուսը, որ ներկայացրել են գրավ, դատարան ասել էր գրավը չեմ կարակիր առ այս դեպքում։ Դրանից հետո մի հատ վճռաբեկի ու սահմանադրական դատարանի որոշումներ էր եղել լրիվ ուրիշ գործով, որտեղ ասել էր չեն կարակ։ Նորից եկել ենք, ասել ենք դատարան, այն նախորդ անգամ ասել էս չեմ կարա, տես բարձր դատարանները ասել են կարակ, մի հատ նորից խնդրում եմ ես հարցնայի, ու դրա բողոքարկումներն են, չի եղել որ այն լինում է որ վիզա են ստանում, մի շաբաթ հետո նորից գալիս են, թղթերը ներկայացնում են, ասում են կլինի հիմա այլ տակ, ամեն անգամ են որ այդ վիզա ստանալուց ասում են ի՞նչ տարբերություն, ասում ես գիտես ինչ, այն անգամ այս թղթը չկար, հիմա այս թղթը ավելացել է, սա իրական փոփոխություն է, նույն ձևի է, այսինքն մենք հետ կամ դրան հիմա մենք ամեն անգամ ներկայացնելուց մեկա որ վստահության մակարդակը իջել է, բայց զրո չի դեռևս։ Մի քիչ այնպես միշտ ասում են հույսի կաթիլ կա։ Հույս, այսինքն այդ դատարանը չլինի վերակնիչ դատարանը, կլինի վերակնիչ չլինիչ կլինի վճռաբեկը կլինի, բայց մեկա որ միջև եվրոպական դատարան հասնել, մենք ներպետական աջամները պետք է սպառենք։ Շատ կարևոր մի հատ բարձ հարց։ Վերադառնալով ձեր մյուս հանգամանքին, ՄԵԴ-ը վարույթ է ընդունել սահմանադրական դատարանի դիմումով 16-րդ արձանագրության հիման վրա հարցադրումներ, դա մեր բողոքը չի, դա այն հարցադրումներն են, որի շրջանակներում սահմանադրական դատարանը աջակցություն է խնդրել այդ բարձր դատարանին։ Խորհրդատվություն։ Խորհրդատվություն լինում եւ ենթիկի հանձնաժողովից։ Ստեղ էլ էլի զարմանալի արդյունք են ունենում։ Ակնհայտորեն ինչը ցույց է տալիս մեր հիմնավորումների իրավաչափությունը։ Եթե դատախազությունը այդքան համոզված է, որ ինքը ճիշտ է, եթե մեղադրող կողմը այդքան համոզված է, որ ինքը ճիշտ է, ինքը պետք է երազի, որ այս հարցով մի հետ հիմա մի հատ որոշում տա, որից հետո ես սուս մնամ։ Ու ասում ես ինչ որ բան ասեմ, ասել է Արմ ջան, ճիշտ ես ասում կամ պարոն Ռուբենը ճիշտ է ասում, բայց քո կարծիքն է, ՄԵԴ-ը դա ուրիշ կարծիքի է։ Այնուամենայնիվ մեկը մեղադրում, ասում դուք ձգձգում եք, որ սպասում եք ՄԵԴ-ի որոշման։ Եթե այդպես չի, բայց եթե այդպես լիներ, պետք է բոլորս ենք սպասում ՄԵԴ-ի որոշման։ Որովհետև վերջի վերջո ներպետական աջամներով սպառելուց հետո արդյոք Հայաստանի Հանրապետությունը ցույց գործընթացի շրջանակներում խախտել է պարոն Քոչարյանի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, ինչը նաև սահմանադրության երաշխավորված իրավունքները, թե չէ, որտեղ մեր դեպքում իրանք համահունչ են, իրար սինխրոնացված են, ասելու եմ ՄԵԴ-ը։ Հիմա մոտավորապես ասում եմ, եթե մեր մտածումը հետեւյալն է, որ այս մարդը ոչինչ չտոնստի կալանքի տակ, մի 5 տարի հետո կասի, դե լավ է, ոչինչ։ Դա կլինի հակապետական, հակահումանիստական, հակաճ գիտեմ, սահմանադրական մտածելակերպ, որովհետև սա այն վեճն է, որ պետքա պետությունն էլ գա ասի, խնդրում եմ ՄԵԴ-ը արի այս հարցով մի հատ արագ լուծում տանք։ Այնինչ մեղադրում են, ինչի է սահմանադրական դատարանը դիմել ՄԵԴ։ Նման ձևակերպումներ եղա, ինչու մեկը իշխող կուսակցության դեպուտատներից մեկն էլ ասաց, այդ մեզ վրա տղա չբերել, Հրաչ Թոմասյանի վրա էլ չենք սկսի
այդ պաշտոնանկության գործընթաց։ Շատ կարևոր է հասկանալ, որ կարևորագույն հարց է, եթե ունի հնարավորություն պետությունը ստանալ աջակցություն ՄԵԴ-ից, Վենետիկի հանձնաժողովից, միջազգային գիտելիքի կուտակման այլ կետերից, այդ հումանիստական արժեհամակարգը կրող։ Պետք է դա գովել, ոչ թե մեղադրել, ինչի է դա անում, ինչի է մեզ վրա տեղը բերում։ Մեզ վրա տեղը չի բերում, մենք եվրոպական ընտանիքի մաս ենք։ Նույնիսկ, այսինքն, որպես արժեհամակարգային եվրոպական հումանիստական ընտանիքի մաս ենք, քանի դեռ մենք այդ դա չենք ընկալել, քանի դեռ դա մենք չենք սարքել մեր արժեհամակարգը, մնացած ամեն ինչը սուտ է։ Ընդ որում, երբ որ ասում եմ եվրոպական ընտանիքի, նկատում եմ Եվրոպայի խորհուրդ, Եվրոմիությունը չի սա։ Եվրոմիությունը դրա մի կտորնա, որը տնտեսական, հիմա նաև քաղաքական, ես խոսքը գնում եմ արժեհամակարգային։ Դա ոնց ասեմ, հիմքում դրված է քրիստոնեական ժամանակակից եվրոպական հումանիստական արժեհամակարգը։ Պարոն Օրբելյան, 2020-ը, հա, ԱՄՆ-ը Ռոբերտ Քոչարյանն անցկացնելու է անազատության մեջ։ Ու ամենայն հավանականությամբ։ Ահա, հաջորդ նիստը դատական հունվարի 9-ին է։ Ինչ քայլեր եք պատրաստվում անել ձեր առաջիկա անելիքները ու ամփոփել։ Նայեք, ամսի վերջին նախնական նիստին այս տարի սկսվեց պարոն Մերնումյանի, Կարեն Մերնումյանի միջնորդության քննարկումը, գործը կարճելու կամ քրեական հետապնդումը դադարեցնելու նմանատիպ միջնորդությունները մենք նույնպես ունենք ներկայացրած, որ դատարանը որոշեց, որ ծուր հերթով կքննարկվեն, վերջում ինքը միասին կգնա որոշում կայացնելու առանձին ակտերով կամ մի ակտով այդ մասը միջևերջ պարճել։ Հետևաբար մենք պետք է շարունակենք այդ միջնորդությունների քննարկումը։ Եթե ես եթե ճիշտ ֆիքսեցի, պարոն Մերնումյանի միջնորդության քննարկումը ավարտվեց, հաջորդը չհասցրեցինք ներկայացնել, այդտեղ եթե ճիշտ խալում 2 թե 3 միջնորդություն կա նմանատիպ, իրարից տարբերվում են, որովհետև առնվազն առարկան տարբեր է, առնվազն փաստական հանգամանքներում որոշակի տարբերություն կա, նույնի արտագրությունը չի, եթե ինչ-որ փոքր կետերով նաև համընկնում ընդնեն։ Դա կներկայացվի, կքննարկվի, հուսով եմ դատարանը կբավարարի, եթե չբավարարի դատարանը պետք է անցնենք նորից հաջորդ փուլերին, ինչ-որ մի փուլում, դերևս օրը պատրաստ չեմ ասել, ունենք անձնական երաշխավորության միջնորդություն, որ պետք է ներկայացվի, դերևս որոշման մեջ է, ովքեր ինչ, որ ավելի ազդեցի կլինի, ավելի հստակ կլինի, դատարանի համար համոզի չլինի, ինքը մի քիչ ավելի բարդ գործընթաց է, որովհետև նույնստեղության Արցախի գործող եւ նախկին նախագահների միջնորդությունը անձնական երաշխավորություն կիրառելու, որ դատարանը գտել էր բավարար, վերաքննիչ դատարանի համար փաստորեն դրանք բավարար չեն։ Քաղաքական կոնյուկտուրայից ինչ որ հույսեր ունեք, գեոպոլիտիկ։ Գեոպոլիտիկ քաղաքական, որտեղ ոնց հասկացա, շատ ցած էր, ուրեմն ակնկալիքների վրա է իրավական դատական սպեկտրը։ Նայեք, շատ ակնկալիքներ կան, հետ գամ իրավական ու քաղաքական ու դրանով կավարտենք, իրավական ակնկալիքները ոչ չի որ զրոյա, որ զրո լինի, ես այդ պահին կդադարեմ աշխատել, իսկ միշտ կային հույսը, որ ամեն դեպքում մի դատավոր է ճնշումներին կդիմանա, եղել են դատավորներ, ովքեր դիմացել են, դա նշանակում է, որ կան դեր դատավորներ, ովքեր կարող են դիմանալ, մյուս դատավորները, ովքեր այս պահին կարողա չեն դիմանում, հույս ունեմ, որ իրենց լավ բար կարողա չեմ օգտագործում, բայց թափ կտան հասկանան, որ իրենք դատավոր են, իրենք երրորդ իշխանության ճյուղերից մեկն են եւ ոչ ամենացածար եւ բանական։ Հիմա եթե քաղաքական ըստ ձեր ասելու, եթե այդպես է, ուրեմն միշտ գործը կքննի այնպիսի դատավոր, որը չի դիմանաճի շուտ։ Դե հիմա հույս ունեմ, ես ասում եմ հույսի ակնկալիք է եւ վերջում կա եվրոպական դատարան եւ ՄԱԿ-ի մարտիրոնների խորհուրդ, ովքեր համապատասխան գործընթացներով պետք է ցույց տան եւ մի քիչ էլ աջակցեն այդ նույն դատավորներին, որպես այդ դատավորներ իրենց որոշումները, որ հասկանան, չէ, հետո մի հատ այլացան կա եւ այս իշխանությունները, ովքեր ասում են ՄԵԴ-ում պարտված գործերի համար դատավորներին պիտի պատժենք, այս նույն գործի համար պատժելու են, որովհետեւ ասել են, բախի սկզբից լավ չասեցիք, որ գործը ջուրեր են, ասել եք, բայց լավ չեք ասել։ Հիմա հետ գալով է մյուս հարցին, հա, քաղաքականին եւ քաղաքացիականին, կներեք, որտեւ Ռուսաստանը բնակ մի շարք արվեստագետներ իրենց աջակցությունը հայտնեցին։ Զուտ քաղաքական կամ հասարակական, ասենք կոնյուկտուրան իմ մասնագիտությունը չի, այդ ուղղությամբ ես չեմ ոչ պատասխանատու, ոչ գործընթացներին ներգրաված, ոչ կարող եմ գնահատական տալ։ Կոնյուկտուրան փոխվելու է անընդհատ, չկա ոչ մի երկիր, որտեղ քաղաքական եւ հասարակական տրամադրությունները չփոխվեն, իշխանության ռեյտինգը չբարձրանա, չիշնի, չգինեմ, չկա էլի, որ մենք ստաբիլ մի հատ երկիր լինի, մենա կարող է կա, այսինքն պայմանական չեմ էլի մանում, այդ օբյեկտիվ տվյալը չունեմ, ասենք Հյուսային Կորեայի նման երկրներում, բայց խալ չլինի, չվիրավորեմ այդ երկրին, չգիտեմ այնտեղ ոնց է, բայց դա չի իմ ակնկալիքները, դա չի իմ մասնագիտացումը։ Համոզված եմ, որ քաղաքագետներն ու հասարակագետները, սոցիոլոգները կարող են այդ հարցին շատ ավելի պրոֆեսիոնալ, ավելի մասնագիտական գնահատական տալ։ Իմ ակնկալիքը մեկը որ նրա վրա է, որ այս նոր տարին ԱՄՆ-ի զանգերը որ տան, դատավորները կհիշեն իրենց
երթումը որ տվել են, կհիշեն իրենց կարգավիճակը, կհասկանան, որ այս երկրի զարգացման, ու ոչ միայն այս երկրի, ցանկացած եվրոպական արժեհամակարգի երկրի զարգացման համար անհրաժեշտ է անկախ դատական իշխանություն։ Ոչ թե առանձին դատավորներ մենակ, ոչ թե դուխով դատավորներ, այլ անկախ դատական իշխանություն։ ԲԴԽ-ն կսկսի ավելի ինտենսիվ պաշտպանել դատական իշխանությունը, դատավորները որոշներ կկայացնեն։ Ի վնասինչ, խնդրեմ, մենք կպարտվենք, ի օգուտ մեզ մենք կհաղթենք, բայց պետք է լինի վստահությունը, որ դատարանի նկատմամբ ճնշում չի եղել։ Այնինչ, այս պահի դրությամբ փաստական տվյալները ցույց են տալիս, որ ամեն մի կարևոր որոշմանը նախորդում է շատ ազդեցիկ, ինչ-որ ոնց ասենք, հարված է մյուս կողմից հələ որ։ Պարոն Օրբելյան, ձեր գալի կամանորն ու սուրբությունը շնորհակալ։ Ձերն էնպես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արգելի հեռուստատեսողներ, Ռոբերտ Քոչարյանի գործից էինք խոսում, Քոչարյանի պաշտպան Արամ Օրբելյանի հետ։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։